Հայրենիքի պաշտպանության ժամանակ իրենց կյանքը զոհաբերած զինծառայողների ընտանիքի անդամներին տրվում է հատուցում։ Զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների փոխհատուցման հիմնադրամի կողմից։ Օրենքով սահմանված է, որ զինծառայողը զոհվելու կամ անհայտ բացակայող ճանաչվելու դեպքում շահառու են հանդիսանում զինծառայողի կինը, զավակները և ծնողները։ Ինձ հայտնի են դարձել 16 դեպք, երբ հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած մեր հայրենակիցները չունեն կին, զավակներ, միաժամանակ չունեն նաև ծնողներ։ Եվ այս 16 զինծառայողների մասով հատուցում չի տրամադրվել ընտանիքի որևէ անդամի։ Սակայն իմ ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բոլոր այս 16 դեպքով մեր զինծառայողները ունեն հարազատ քույր, եղբայր, տատ և պապ։ Առաջարկում եմ օրենքում կատարել փոփոխություն և այն զոհված զինծառայողների մասով, ովքեր չունեն կին, զավակներ, միաժամանակ չունեն նաև ծնողներ, շահառու ճանաչել նրանց հարազատ եղբայրներին, քույրերին, տատերին և պապերին։ Մեր պարտականությունն ու պարտավորությունն է մեր այս հայրենակիցների մասով նույնպես կատարել հատուցումը և նրանց ընտանիքի անդամներին վճարել այդ գումարները։ Ցանկանում եմ նշել, որ հատուցման գումարը բաշվելու է հավասարաչափ, այսինքն եթե զոհված զինծառայողը ունի 2 հարազատ եղբայր, նրանցից ամեն մեկը կստանա միանվագ 5 միլիոն դրամ և 100 000 դրամ առաջիկա 20 տարիների ընթացքում ամենամսյա կտրվածքով։ Եվս մեկ փոփոխություն եմ առաջարկել, առաջարկում եմ նաև շահառու ճանաչել զոհված զինծառայողի հետ փաստական ամուսնության մեջ գտնվող, սակայն պետական գրանցում, ամուսնությունը պետական գրանցում չստացած կանանց, քանի որ հայտնի են դարձել բազմաթիվ դեպքեր, երբ զոհված զինծառայողը օրինակ ամուսնացել է և հայ առաքելական եկեղեցում տիսակարգով ամուսնացել են, ունեն համատեղ զավակ, սակայն ԶԱԳՍ, մեր քաղաքացիական ակտերի պետական գրանցման գործակալություն չեն գնացել և իրենց ամուսնությունը պետական գրանցում չի ստացել, և այսպիսով մեր զոհված զինծառայողի կինը չունի փաստաթուղթ, որով կվկայի, որ նա զոհված զինծառայողի կինն է, և այսպիսով չի ստանում հատուցումը։ Նաև այս դրույթն եմ առաջարկում դիտարկել, և ցանկանում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ այս գումարները վճարվում է ոչ թե պետական բյուջեից, այլ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամի կողմից։ Շնորհակալ եմ։ Հարցերի համար հերթագրում։ Կոնկրետ պահարտանյութի վերաբերյալ, մենք հիմա ինտենսիվ բանակցություններ ենք վարում մեր տարբեր երկրներում գտնվող գործընկերների հետ, որպեսզի կարողանանք գյուղացիներին ապահովել անհրաժեշտ պահարտանյութով տարբեր երկրներ, հիմա փորձում ենք Թուրքմենստան, Ռուսաստան, Իրան, Վրաստան և այլն, Բելարուսիա, որպեսզի կարողանանք անհրաժեշտ պահարտանյութով կամ որոշակի ոչ այդքան թանկ պահարտանյութով ապահովել գյուղացիներին, բայց այստեղ դուք ճիշտ եք նկատում, մենք իհարկե սահուն փորձում ենք անցնել ավելի արտադրողական գյուղատեսության, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ երբ որ մենք օգնում ենք գյուղացիներին այնպիսի աշխատանքում, որը իրենց այնուամենայնիվ չի հարստացնում կամ չի փոխում իրենց կյանքի որակը, մենք ըստ էության արգելափակում ենք կամ արգելակում ենք զարգացումը, և հետևաբար կառավարությունը այդ թվում նաև իր հողի ռեֆորմով և մյուս բոլոր ուղություններով միտված է նրան, որպեսզի գյուղացիական տնտեսությունների եկամուտները ավելանան առաջին հերթին արտադրողականության աճի հաշվին, և մեր բոլոր գործողությունները, բոլոր ծրագրերը, այսպես ասենք, ավելի որոշակիորեն ուրվագծում են հենց այդ մոտեցումը։ Շնորհակալություն։ Արձագանք։ Իհարկե լավ է կանոն, որ փորձում եք հրախուսել, որ ավելի բարձր արտադրողական գյուղատնտեսության անցնեն, ենթադրում եմ, որ արտադրողականության մասին ավելի բարձրաժեք գյուղատնտեսությունն ի նկատի ունեիք, որտեղ եթե արտադրողականության բարձրացման մասին խոսեիք, ընդհակառակը պարտանյութի գինը ավելի կերանացնեիք և հրախուսեիք, որ սելիտրայից բացի նաև
այլ ավելի բարձրաժեք պարտանյութեր օգտագործեք։ Դա ապագայի հարց է։ Ես խոսում եմ ընդհանրապես մի քանի ամսվա մասին։ Այդ մարդիկ մի քանի ամսից սկսելու են ցանել։ Եթե իրանց գումարը չի երիքում սերմացու գնելուն, եթե իրանց գումարը չի երիքում պարարտանյութ գնելուն, ի՞նչ եք առաջարկում այդ մարդկանց։ Կոնկրետ մարդկանց գոյության խնդիրն է գալիս, ավելին ասեմ, երբ խոսում ենք ինֆլացիայի մասին, կառավարության ներկայացուցիչները, կենտրոնական բանկի ներկայացուցիչները ի՞նչ պատճառաբանություն ասես բերում են, սկսած FAO ինդեքսից, Ամերիկայի չգիտեմ, ինֆլացիան 2%-ից 6%, հասկանում եք, չէ՞ որ եթե ինպուտը, այսինքն պարարտանյութը սերմացուն թանկանա, վաղը հացի իչքանով կվաճառվի։ Ես այսօրվա պրոբլեմի մասն եմ ասում, ոչ թե կա ապագա լուսավոր։ Շնորհակալություն, առաջին հերթին, այո, դուք ճիշտ եք նկատում, մենք նաև բարձրաժեք գյուղատեսության վերաբերյալ ենք ակտիվ գործողություններ անում և կարող եմ ուրախությամբ ձեր հետ կիսվել, որ նախնական տվյալներով 2021 թվականին մեր օրինակ ինտենսիվ այգիների ծրագիրը 1300 հեկտար նոր ինտենսիվ այգու ծրագիրը հաստատել, այսպես ասած, որը մոտապես 30%-ով ավելին է, քան թիրախային ցուցանիշը։ Հաճախում եմ ասել, անցած տարի, դեռևս նախ անցած տարվանից կառավարությունը սկսել էր աշնանացան ծորենի սուբսիդավորման, սերմերի սուբսիդավորման ծրագիրը, այնուհետև անցած տարի թե գարնանացան, թե աշնանացան ծորենի սուբսիդավորման ծրագրերը իրականացրեցինք, հիմա մենք ագրարային համալսարանի ուսանողների հետ ըստ էության մի հատ համապարփակ վերլուծություն ենք անցկացնում այդ ծրագրի բոլոր շահառուների շրջանակում, որպեսզի պարզենք մեր արած ծրագրի արդյունավետությունը, և եթե պարզի, որ դա հաջող է անցել, բնականաբար կառաջարկեն կառավարությանը ընդլայնել այդ ծրագրի ինչերես բյուջեով հաստատված գումար կա դրա համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմեն Հուկիրյան, ամեցեք։ Հարցը սուղել։ Իրադրությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու և դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում, ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ և աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային համակարգված և արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը և Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղյակ չեմ, ասեմ, որ